նամակը, ինչպես եք պատասխանում։ Չեմ էլ կարդացել, անլուրջ եմ վերաբերվում։ Ինչ եք անլուրջ վերաբերվում։ Որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացի ընտրել է իշխանություն, և ասում է, լավ չի աշխատում, պետք է և իշխանությունը վայելում է իր քաղաքացիների հարգանքը և քաղաքացին նման պահանջ չունի։ Բայց ինչի՞ց եք ենթադրել, պարոն Սարգսյան, ախր մարդիկ կան բողոքում են, մարդիկ կան ասում են ձեր քաղաքականությունը Շփվելով քաղաքացիների հետ, ամենօրյա շփում ունենալով։ Եվ պարոն Սարուխանյան, դուք հետևել եք երևի Նոր Նորքի ղեկավարի, Նոր Նորքի, Նոր Նորքի, այո, Նոր Նորքի ղեկավարի ծեծին, որը քաղաքացուն բլոգերին ծեծում, ինչ տպավորություն է։ Դա իրավաբանները իրենց գնահատականը կտան, ես դատավոր չեմ։ Ինչպիսին է։ Ես ցանկացած բռնություն, ցանկացած բռնության դեմ եմ, ցանկացած հարց կարելի է լուծել առանց որևէ նմանատիպ բռնության դրվագների։